Թուլտվությամբ երեկվա ձեր աղմուկահարույց հայտարարության հետ կապված թմրանյութի բացահայտման մասով ոստիկանային պարգևատրել, դա ոստիկանների գործն է եւ որպես քաղաքական իշխանության թիմի անդամ ձեզ չի հետաքրքրում այդ 1 տոննա թմրանյութը ում համար էին բերել։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, ուզում եմ պարզաբանեմ։ Տեսեք, մենք ունենք Հայաստանում լրջագույն խնդիր ու նաեւ դա փաստվել է կառավարության այդ հարցու պատասխանի ժամանակ, դրա մասին խոսել է նաեւ հանրապետության վարչապետը, ներքին գործերի նախարարը, որ այո, ունենք նման խնդիր, եւ այդ խնդիրը միայն Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում կա նմանատիպ խնդիր՝ պայքար ապօրինի թմրաշրջանառության դեմ։ Տեսեք, ցանկացած հանցագործության դեմ պայքարելու համար հիմնականում կա երկու սկզբունք, որպիսի ենթադրել հանցագործությունը, տվյալ դեպքում թմրանյութերի ապօրինի շրջանառությունը, արգու վաճառքը, դադարի եւ ենթադրել հանցագործը, չզբաղվի նման գործունեությամբ։ Առաջինը դա պատժի խստությունն է, որպեսզի պատիժը լինի խիստ, տվյալ դեպքում թմրանյութերի պահելը, իրացնելը, առաքելը ենթադրում է պատասխանատվություն 7-10 տարի ժամկետով, ինչը բավականին խիստ պատիժ է, չեմ կարող ասել, որ խիստ պատիժ չէ, բայց այնուամենայնիվ քաղաքացիները գնում են այդ քայլին եւ վաճառում են կամ ներմուծում են, արտադրում են թմրանյութեր, առաքում են մեր քաղաքացիներին, դրանով վտանգելով մեր քաղաքացիների կյանքը։ Հաջորդ սկզբունքը դա պատժի անխուսափելությունն է, որը բերում է հանցագործության թվի նվազման, այսինքն հանցագործը բացի պատժի խստությունից պետք է իմանա, որ իր արած հանցագործության համար պատիժը լինելու է անխուսափելի։ Տվյալ դեպքում իմ առաջարկության իմաստը եւ նպատակ այն է, որ ենթադրել հանցագործները, ովքեր որ վաճառում են թմրանյութ մեր քաղաքացիներին, իմանան, որ ոստիկանները մեծ պարգև են ստանալու իրենց հայտնաբերելու դեպքում, դրանով իսկ մեկ անգամ եւս մտածեմ թմրանյութ վաճառելուց առաջ, ինչու՞ չնայev մեր ոստիկանները ոգևորվեն եւ նաեւ ունենան լրացուցիչ ֆինանսական միջոցներ, որոնք կօգտագործեն թմրանյութ վաճառողներին հայտնաբերելու համար, կլիսկավորեն իրենց մեքենաները, կայցելեն կասկածելի զվարճանքի եւ այլ վայրեր, կկատարեն օպերատիվ հավելյալ աշխատանք, որի ընթացքում կօգտագործեն, այո, նրանք կարող են այդ գումարը օգտագործել, օրինակ ենթադրյալ անձանց ովքեր կներեք ասեմ, իրենց գործը չի այդ բացահայտում առանց լրացուցիչ, ասենք ոչ էլ բժշկին փոխտանք, որ վիրահատություն անի, կոպիտ ասած, կոպիտ ասած բժիշկները ստանում են իրենց ամեն վիրահատության համար լրացուցիչ գումար, այսինքն պարգևավճար չեն ստանում ոստիկանները, իրականում հայտնաբերած իրավախախտումների համար կա հիմա համակարգում նման սկզբունք, որ ոստիկանները ստանում են որոշակի պարգևավճար, ընդհանցակարգն է մի քիչ ավելի բարդ։ Իմ շփումների ընթացքում ես հասկացել եմ, որ ոստիկանները ասում են, որ բարդ է ստացվում այդ պարգևավճարին հասնել, այսինքն բացահայտումների դեպքում էլ այսօր էլ կա պրակտիկա, որ ոստիկանները ստանում են որոշակի գումար, որպեսզի խրախուսվեն ու ավելի ակտիվ այդ գործունեությամբ սկսեն զբաղվել։ Տեսեք, եթե օրինակ լինի մեծ պարգևատրման ֆոնդ, հա, որ մարդիկ պատրաստ լինեն երեկոյան տուն գնալուց հետո նաև նույնպես աշխատանք տանեն եւ հավելյալ թմրանյութեր վաճառողների ձեռբակալեն եւ նրանց թիվը քչանա մեր հասարակությունում, մեր հասարակությունը իրականում շատ արագ տեմպերով կսկսի առողջանալ ու թմրանյութ օգտագործողների եւ դրա բացասական հետևանքները կմեղվեն, նաև բազմաթիվ այլ հանցագործություններ են տեղի ունենում, սպանություններ, դանակահարություններ, գողություններ, վթարներ, որոնք թմրանյութերի ազդեցության ներքո են, այսինքն թմրանյութ վաճառելը իր հետ բերում է նաև այլ հանցագործությունների աճ։ Պոսակցյան, ձեր թիմի անդամներ ասել, որ միջին վիճակագրական բոլոր խնջույքներում թմրանյութ կա, չփորձեցիք իրենից հետաքրքրվել, ըստ էության դա հանցագործության մասին հաղորդում է, եւ որ դուք խնջույքների եք մասնակցում, թմրանյութ կա, դուք օգտագործում եք։ Ես չեմ օգտագործում, իմ մասնակցած խնջույքների ժամանակ բարեբախտաբար չլինում թմրանյութ։ Ինչ դիմել պարոն Աղաջանյանին հաստանակետ, ինչ հայտարարություն ատացում միջին վիճակագրական բոլոր խնջույքներում թմրանյութ կա։ Կներեք, ես չեմ ուզում հիմա մեկնաբանեմ իմ գործընկերոջ ասածը, ինքը այլ կոնտեքստում է դա ասել։ Իսկ ես ձեզ կա թմրանյութ միջին վիճակագրական խնջույքներում։ Ըստիս Հայաստանի Հանրապետությունում կա թմրանյութ եւ դա վաճառվում է Telegram կանալներով եւ համացանցով եւ այլ հարթակներում, ինչի դեմը պայքարել շատ բարդ է եւ նաեւ ես չեմ ուզում այնպես ստացվի, որ թերագնահատում եմ ոստիկանության աշխատանքը, այո, մեր ոստիկանապետը, ներքին գործերի նախարարը, ոստիկանության աշխատակիցները մեծ ջանքեր են ներդնում այս հանցագործության դեմ առնելու համար,
գիտեք, ստեղծվել է թմրանյութերի դեմ պայքարի նոր բաժին, որը առաջիկայում պետք է ավելի մեծանալ եւ կարող է դառնալ վարչություն, բայց պայքարի մեթոդները եւ պայքարի ձևերը եւ գործիքակազմը իմ կարծիքով պետք է փոխել, քանի որ տեմպը աճում է եւ բացահայտումները այս քանակի որտեղ են ունենում, այո, նպաստում են, բայց չեն կանխարգելում եւ շարունակաբար աճում է թերունյութերի շարժունակությունը։ Քանի որ պաշտպանության հանձնարարությունը նորմալ է համարում, որ նույնիսկ այս հարցն են փորձում քաղաքականացնել, ասում են բանանի արխերի մեջ են եղել եւ այլն, բայց մենք մինչ այդ էլ աղմկահարույց էլի ունեցանք հայտնաբերում, երբ որ օտար երկրում հայտնաբերել էին Հայաստան եկող բեռի մեջ, այսինքն այստեղ խնդիրը լուծելու փոխարեն ավելի շատ քաղաքականացնում են։ Քաղաքականացնելու որևէ խնդիր չկա, խնդիրը լուծման ճանապարհով գնում են բոլոր ուժային կառույցները, այդ թվում նաև ՊԵԿ-ը, մաքսային ծառայությունը։ Հայտնաբերվել է տվյալ ձեր ասած զանգվածը թմրանյութի ձեր ասած մրգի ֆուրի մեջ, եւ նաև բազմաթիվ այլ դեպքեր կարող են ենթադրել, որ կան, որ չեն հայտնաբերվում եւ այդ թմրանյութերը մտնում են Հայաստանի Հանրապետություն, դրա համար նույնպես պետք է, ըստ ձեզ, քաղաքական թիմի անդամ եք, ես չեմ կարող դա ասել, դա պետք է հետաքննություն իրականանա եւ պարզվի, կարծում եմ, որ դրա մասին իրազեկում կլինի։